Կհրաշք նամենոր ուղերթների շարք, եղիր համարցակ առաջին քայլի մեջ։ Այսօր աղոթում եմ, որ Աստված պարուրի քեզ իր սիրով և աննկարագրելի խաղաղությամբ այնպես, որ իր շնորհիվ և իր հետ լինելու արդյունքում դու համարցակություն ունենաս կատարելու առաջին քայլն Աստծու կամքին հնազանդվելու հարցում։ Աղոթում եմ, որ Տեր Աստծու զորությամբ քո ներսը լցվի համարցակությամբ, համարցակություն Տեր Աստծուն հավատքով աղոթելու համար, համարցակություն Տեր Աստծու ներկայության մեջ ժամանակ անցկացնելու համար, համարցակություն Տիրոջը քո հոգսերը վստահելու և դրանք նրան տալու համար, համարցակություն քո ընտանիքում կամ ընկերների մեջ Տեր Հիսուս Քրիստոսի հանդեպ քո հավատքի մասին խոսելու համար, համարցակություն հիվանդի կամ մեկ այլ հոգս ունեցող մարդու համար բժշկության և գերբնական միջամտության աղոթ կանելու համար, համարցակություն մեղքի գայթակղությանը ոչ ասելու համար, համարցակություն ճշմարտությունը սիրով խոսելու համար, համարցակություն ինքդ քեզ քննելու և սխալներդ ընդունելու համար, համարցակություն ներելու և մյուսների հանդեպ ողորմասիրտ վերաբերմունք ունենալու համար, համարցակություն եկեղեցու և հոգևոր առաջնորդի հարցում Աստվածաշնչի սկզբունքներին հնազանդվելու համար, համարցակություն սրբության կյանք ապրելու որոշում կայացնելու համար, համարցակություն կարգ ու կանոնն ու մաքրությունը սիրելու համար, համարցակություն կյանքը թանուն Աստծու ապրելու և նրան անմնացորդ նվիրվելու համար։ Սիրելի բարեկամ, համարցակվիր և մի վախեցիր կատարել այդ առաջին քայլերը։ Առաջ գնա Տեր Հիսուսի ցույց տված նեղ ճանապարով և երբեք կանգ մի առ։ Եթե դու նրա աշակերտն ես, ապա Տերը քեզ հետ է քո կյանքի բոլոր օրերում մինչև աշխարհի վերջը, եղիր համարցակ, քանի որ դու ծնվել ես հենց Տիրոջ հետ հավատքի կյանք ապրելու համար, շարունակիր առաջ ընթանալ, որքան էլ նեղ ու դժվարին լինի ճամփան, Տեր Աստծու շնորհն ու ողորմությունը քեզ հետ են, քո մեջ նրա հոգին է բնակվում, դու Սուրբ Հոգու տաճարն ես, դու Աստծու զավակն ես, դու նրա թանկ ու սիրելի աշակերտն ես, նա է քեզ կյանք պարգևել, նա է քեզ դեպի իրեն քաշել, նա է քո փրկիչը և քեզ զորացնող Տերը, վստահիր Աստծուն և եղիր քաջ հավատքի քո բոլոր որոշումների և առաջին քայլերի մեջ, Աստծու համար թանկ ու սիրելի զավակ, Աստված չի խոստացել հեշտ ու անվտանգ կյանք, Աստված խոստացել է լինել հավատարիմ և լինել մեր կողքին մեր բոլոր դժվարությունների մեջ, Աստված խոստացել է, որ թույլ չի տա մեր ուժից վերփորձություն մեր կյանքերում և անգամ ծանրագույն իրավիճակները դեպի բարին կդարձնի, եթե միայն մենք սիրենք նրան և համարցակություն ունենանք հնազանդվելու նրա կամքին, համարցակվիր կատարել հավատքի առաջին քայլը այն ոլորտում, որտեղ քեզ կուղորդի Աստծու Սուրբ Հոգին, նա քո նեղ ճանապարհի մեջ քայլում է քո կողքին։ Հիշիր, որ դու Աստծու հրաշքն ես և Աստված սիրում է քեզ, շնորհակալ եմ, որ դու կաս սիրով և աղոթքով Արման Մանուկյան։